Չածել կան արդեն որոշակի նախնական պայմանավորվածություններ, թե հայկական կողմից է հայտարարություն եղել անցած տարի դեռ, որ կարգավորումից հետո Հայաստանը պատրաստ է գազ գնել եւ Ադրբեջանի պատվերն ադրբեջաններ ինչ պարագայում դա կարող է լինել։ Իմ ունեցած տեղեկություններով ոչ մի նախնական պայմանավորվածություն չկա, նման քննարկումներ չեն եղել, բայց եթե կա որևէ երկիր, որը գազա վաճառում եւ կա երկիր, որը գազի կարիք ունի, ու եթե չկա դեր համար խոչընդոտ, դա պահ ամեն բան քննարկելի է, բայց այս պահին որևէ պայմանավորվածություն կամ նախնական ինչ որ համաձայնություն չկա։ Ինչու Ադրբեջանի պանդումիան գազ գնել, դա մեր համար տարբերություն, տնտեսական անվտանգության, ընդհանրապես անվտանգության խնդիր չի կարող առաջացնել հաշվի առնելով այդ տասնամյակների հակամարտությունը, այսինքն դա ինչպես է քննարկվում։ Հիմա դուք հարցը որ տալիս եք, դա ենթադրում է, որ մենք արդեն ադրբեջանական գազ ենք գնում։ Նախնական հայտարարություններ եղել է, որ կարգավորում, ուրեմն Հայաստան կարող է նախ ինչու որևէ երկրի գազ Հայաստանի համար կամ որևէ այլ երկրի համար ընդհանրապես տարբերություն չկա, թե որտեղից կգնի իր էներգա ռեսուրսը եւ պիտի գնի այնտեղից, որտեղից ամենաէժանն է եւ որտեղից իրեն ամենաշահավետն է։ Իսկ վտանգներ էներգակիտների հետ կապված առաջանում են այն ժամանակ, երբ որ քո էներգետիկ անվտանգությունը ցածր մակարդակի վրա է եւ քո աղբյուրը մեկն է։ Այսինքն ինչքան դու կարողանում ես քո մատակարարման աղբյուրները դիվերսիֆիկացնել, այնքան նշանակում է քո էներգետիկ անվտանգության մակարդակը ավելի ես բարձր։ Հայաստանը մտածում է նույն գազի հարցով էներգետիկ անվտանգության աղբյուրները դիվերսիֆիկացնել։ Հայաստանը միշտ այդ մասին մտածել է եւ դրա համար ժամանակին կառուցվել է նաեւ Իրան-Հայաստան գազամուղը, այսինքն մենք պիտի փորձենք մաքսիմալ դիվերսիֆիկացնել մեր հնարավորությունները։ Այս պահին ռուսական գազը եւ իրանական գազը մեր տնտեսության պահանջարկը ամբողջությամբ բավարարում են։ Ամեն այդ դեպքում հայ-ռուսական պայմանագիրը գազամատակարարման մասով, որտեղ մասնակիցներն ասում են, որ պետք է վերանայվի այդ դեպքում այդ համաձայնագիրը, որտեղ մասնակիցներն են ասում։ Այսինքն միայն Գազպրոմը մենաշնոր ունի գազի այսպես ոլորտում, այս մասով կարող է խնդիրներ լինել, թե ոչ։ Մենք հիմա, Ժորժ ջան, խոսում ենք ինչ որ տեսական հնարավորության մասին և ասում ենք, որ ոչինչ պետք չի բացառել, այսինքն ժամանակին ստանում ենք մենք Ռուսաստանից գազ, հետո կառուցվեց Իրան-Հայաստան գազը, սկսեցինք նաև Իրանից գազ ստանալ, եթե դրա կարիքը լինի, կարող ենք նաև դիտարկել այլ երկրների տարբերակներ, եւ դրա անհրաժեշտությունը լինի, կարգավորումների մեջ նաև փոփոխություններ կլինեն, եթե դրա անհրաժեշտությունը լինի։ Այս պահին էլ եմ ասում, մենք նման հարց մեր օրակարգում չունենք, նման բան պայմանավորվելու համար նախ մենք պիտի ունենանք կարգավորված հարաբերություններ, պիտի ունենանք որոշակի շփումներ, ինչ որ գործնական առընչություններ, որ հետո այդպիսի հարց քննարկենք, այն էլ այն ժամանակ, եթե դրա անհրաժեշտությունը կլինի ելը մաս։ Ռուսական գազի հերաժարվենք հանուն ադրբեջանական գազին։ Ժորժ ջան, մի հատ եմ ասում։ Հնարավոր է քննարկել։ Եթե դուք օրինակ միտեղից առնում եք թթվասեր, մեկ էլ տեսնում եք կողքի խանութում, այդ նույն թթվասերը վաճառում են կրկնակի էժան գնով, դա ձեզ կստիպի հրաժարվել այն մի խանութից առևտուր անելուց, թե ոչ։ Այսինքն ամեն ինչը կախված է տարբեր գործոններից, եթե կլինի այնպիսի իրավիճակ, երբ որ կզգանք, որ մեզ ավելի նպատակահարմար է ուրիշ տեղից գազ գնել եւ դա հնարավոր է, ապա պիտի մտածենք բնականաբար։ Արդեն կապ չունի, որ Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնակիցն է։ Գիտեք ինչ կա, Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնակիցն է, բայց մենք հո ռուսներից գազը ձերի չենք ստանում, մենք դա գնում ենք, այսինքն կան հարաբերություններ, որոնք գործարք են, առևտուր է տեղի ունենում։ Մենք էլ Ռուսաստանի ռազմավարական գործընկերն ենք, բայց Ռուսաստանին որևէ բան, որ մատակարարում ենք, լինի պղինձ, լինի, չգիտեմ, կոնյակ, ամա հո ձրի չենք տալիս, այստեղ ամեն ինչ կախված է գնից։ Եվ ժամանակին ուզում հիշեցնել, որ մեր ռազմավարական դաշնակիցը գազի դիմաց, գազի համար պարտքի դիմաց վերցրեց $300 միլիոն կուտակված պարտքի դիմաց որոշ ռազմավարական օբյեկտներ Հայաստանի Հանրապետությանը, ու դա շատ նորմալ է, այսինքն վերցրել են, պիտի վճարենք, եթե դիտարկում ենք այդ տեսանկյունից, ռազմավարական գործընկերությունը չի նշանակում, որ երկրները մեկը մյուսին ինչ-որ բան են պարտավոր կամ ինչ-որ բան են պարտավոր նվիրել։ Արդյոք ադրբեջանական գազը ավելի էժան է, նշում այդ որ որտեղից ավելի էժան է, եւ փորձագիտական գնահատականներ կա, որ ավելի թանկ է համեմատությամբ։ Ես նման բան չեմ ասում, ես ասում, եթե դրա անհրաժեշտությունը կլինի այն ժամանակ, եթե օրինակ ռուսական գազը
կդառնա այնպիսի բարձր գին ունեցող էներգառեսուրս, որ մենք ստիպված մենք այլ աղբյուրների մասին մտածել, կամ եթե կգա մի իրավիճակ, երբ որ տեխնիկապես հնարավոր չի լինի, բայց դա չի նշանակում, որ մենք հիմա ամեն գնով պիտի ինքնանպատակ փորձենք ինչ-որ ուրիշ աղբյուրներից գազ գնել։ Նոր գազամուղ Իրանի հետ դիտարկում է Հայաստանը կառուցում։ Այս պահին նման խնդիրները չէ, այս պահին նման դիվերսիֆիկացումը, տնտեսական անվտանգության, օրինակ Իրանի հետ, այս պահին ելի ունենք գազամուղ, որը ինչքան հասկանում եմ բնակչության սպասարկման համար, չէ՞, գազային էլեկտրաէներգիայի իմաստը։ Այս պահին նոր գազամուղի կառուցման ինչ-որ տարբերակ չի քննարկվում, դրա հրաժեշտությունը այս պահին չկա, իսկ ինչ վերաբերում է ադրբեջանական գազին կամ ռուսական գազին, այստեղ ուզում եմ տեխնիկական որոշակի մանրամասն ձեզ հաղորդել, որ շատ դեպքերում շատ դժվար է տարանջատել, թե երկիրը, որ գազը սպառում, այդ գազը իրականում որ աղբյուրից եկած գազն է, այսինքն հնարավոր է մենք օրինակ Ռուսաստանի հետ ունենանք պայմանագիր եւ Ռուսաստանից գնենք գազը, բայց քանի որ այդ գազամուղները իրար խաչվում են, ասենք այդ գազամուղի մեջ որոշակի պահի գազի որոշակի ծավալը լինի ադրբեջանական գազ, այսինքն այստեղ այդ վստահությունը, որ կամ եվրոպական երկրները իմանան, թե գնում են ադրբեջանական գազ, վճարեն, բայց իրականում այդ գազի մեջ ֆիզիկապես արկա լինի ռուսական գազ, այսինքն սա բան է, տեխնիկական հարց է, մենք խոսում ենք քաղաքական հարցի մասին, ու ասում ենք, եթե մի հատ ամփոփեմ, որ հետո վերնագրերի մեջ ուրիշ բաներ դուրս չգա, եթե անհրաժեշտ լինի ու Հայաստանի Հանրապետության համար նպատակահարմար լինի այլ աղբյուրներից գազ գնել ավելի էժան եւ ավելի շահավետ գնով, ապա մենք պիտի քննարկենք այդ հնարավորությունը, հակառակը պնդելը կնշանակի երկրի պետական շահերին վնասել։ Հա, դինան այդ դեպքում վտանգ չկա, տեսականորեն լավ, բավականին էժան գազ վերցրեցին, բայց մենք գիտենք, որ Թուրքիան եւ նաեւ Ադրբեջանը հաճախ խոսում են նաեւ ատոմակայանի փակման մասին, եւ լավ, պատկերացնենք այսպիսի մի վիճակ, այս ընդունները անում են, որ մեր ատոմակայանը անվտանգ չէ, պետք է փակվի, եւ իրենց այսպես ասած էժան գազը փակում են Հայաստանը, այսպես էներգետիկ կոլապսի մեջ հայտնվում։ Այդ այսքան որտեղ գիտենք, քաղաքականության անկանխատեսելի բան է, հիմա գուցե հարաբերությունները փորձում են դավասնել իշխանությունը, բայց մի պահի կարող են այսպես փոխվել պլանը, այդպեսի վտանգ կարող է լինել։ Եթե ես ասում քննարկել որևէ հնարավորություն, այդ նշանակում է, դա նշանակում է հաշվի առնել ձեր նշած բոլոր հանգամանքները եւ մեկը մյուսին պետք չի հակադրել, այսինքն Հայաստանի Հանրապետությունը մտածում է ունենալ էներգետիկ անվտանգության այնպիսի մակարդակ, որը իր համար ընդունելի կլինի, իսկ դա նշանակում է ունենալ եւ ատոմային էներգետիկա, եւ արևային էներգետիկա, եւ ջերմային էներգետիկա, հիդրոէներգետիկա, այսօր մեր մոտ այդ հարաբերակցությունը այսպիսին է, մոտ 30% մեր էլեկտրոէներգիայի արտադրում է ատոմականը, մոտ 30% արտադրում է գազի միջոցով, 30% հեկերի միջոցով, եւ արդեն արևայինի կշիռը բարձրացել է մինչեւ մոտավորապես 10%, բայց քանի որ էլեկտրաէներգիայի արտադրության այդ ամբողջ ցիկլի մեջ օրինակ գազից կախվածությունը բավականին մեծ է, այսինքն մենք այդտեղ դրսի ռիսկերից կախված ենք, թե գնի տատանուններից, թե ասենք գազամուղի հնարավոր խնդիրներից, ապա մեզ ձեռնտու է այնպես անել, որ մենք մաքսիմալ անկախ լինենք ու ապահովագրված լինենք հնարավոր ռիսկերից։ Դա նշանակում է ունենալ նոր ատոմակայան, դա նշանակում է արևային ռեսուրսները ամբողջությամբ օգտագործելու այս ուղղությամբ աշխատանքներ տարվում է։ Ինչ վերաբերում է հնարավոր գազ գնել այլ տեղերից, ես դա որպես հնարավորություն եմ ասում, ոչ թե նրա համար, որ մեր կախվածությունը փոխարինենք մեկը մյուսով, այլ ասեմ, եթե դրա անհրաժեշտությունը լինի, մի տեղից հնարավոր չլինի, պետք է մտածել այլ տարբերակների մասին, կամ եթե մի տեղին է ձեռնտու չլինի, այլ տարբերակի մասին, բայց մեր ընդհանուր ռազմավարությունը այն է, որ մենք պիտի գնալով մեր կախվածությունը գազային աղբյուրներից թուլացնենք, այսինքն շեշտը դնենք ատոմային էներգետիկայի, վերականգնող էներգետիկայի, արևային էներգետիկայի